Մամայ արև նայում եմ էս ընդդիմությանը, ամաչում եմ, որ ես էլ եմ ընդդիմադիր։ Լավ ասենք ընդդիմություն, 7 տարի Նիկոլիկն ու էս ՔՊԱ-ական մանրապճեղները կոնկրետ թքում են ձեր վրա, դուք ասում եք անձրև ա գալիս։ Լավ է ձեր մանդատները ինչի վայր չեք դնում մեր երկրի մասին, մտածեք դրանց վռնդեք այդ ազգային ախոռից։ Միթե ասենք թուրքի փողը ու այդ ձեր Եվրոպայի կայֆերը ավելի կարևոր են։ Գիտեք ինչի չեք անում, որովհետև վաղը մյուս օր որ սա եղաք ազգային ժողովից, ձեր վրա թքող չի լինի, կմնաք առանց աշխատանք։ Ու դուք էլ գիտեք ընդդիմադիր գործիքներ եք, դուք գործիք եք, ոչ թե գործիչ։ Ասենք մի միլիարդատիրոջ տղեն դարձել ա պատգամավոր, առավոտից իրիկու հոր հարցերն ա կարգավորում։ Մի ՔՊԱ-ական նախկին պատգամավոր, ով դարձել ա ընդդիմադիր, տներն ա հաշվում, ասում է ինչքան առել եմ ու էլի առնելու եմ, լավ եմ արել։ Բա սահմանամերձ գյուղերում դպրոցներ են փակվում, այ կապիկներ, դրա մասին ինչի՞ չեք խոսում։ Մի անգամ արցախահայության մասին խոսացել եք, ի՞նչ եք արել, որ մի արցախցու հոգսն եք հոգացել։ Արա դուք էն ընդդիմությունն եք, որ Նիկոլիկի հետ միասին Արցախ եք հանձնում, Հայաստանի սուվերեն տարածքներն եք հանձնում։ Արա պիտի լինի, այո, մի հատ լավ բառ եմ գտել, ընդդիմափոխություն, քանի դուք կաք, Նիկոլը համ մնալու է, ու մեր երկիրը հենց դուք Նիկոլի հետ միասին քանդելու եք։ Խի եք կարծում դուք եք որ կաք, հələ մի հատ ձեզ նայեք, 7 տարի մենակ Նիկոլիկը թքում ա ձեր վրա, դուք էդ ընդդիմությունն եք, այ ղժամ ձեր վրա, ժողովրդի խաբող, մոլորեցնող դուք ընդդիմությունն եք։ Вот и всё։ Ձեզանից պիտի էս ժողովուրդը պրծնի, որտեւ ժողովուրդը ձեզ մանդատ տվեց, որ գնաք Նիկոլին այդտեղից հանեք, ռադ անեք։